Արցախում է 44-օրյա պատերազմից հետո Արցախցի գործարար Արթուր Բալասանյանը փոխեց խանութի կոտրված ապակիները, երկրորդ մասնաճյուղը բացեց ու ստիլը շարունակեց գործել Ստեփանակերտի սրտում։ Այսօր այն մասիսում է բացվել, արդեն սթայլ դարձած, ինչպես Արթուրն է կատակում, ստեղ դեմին պատառ զարգացած են լի։ Մենք դուրս ենք եկել, ստիպված ենք դուրս եկել, այսօր մենք ստիպված ապրում ենք, ամեն մեկս մենք իրենք կյանքն ենք երկել, փորձում իր կյանքը ստեղծել նորից, որ շատ դժվար է, մեկին ստացվում է, մեկինը չի ստացվում։ Արցախից իրենց հետ 5-ից 7 միլիոն դրամի հագուստ են բերել, իսկ ավելի քան 90 միլիոնի հագուստը թողել են Արցախում։ Վառելիք չկար, եղածն էլ հազիվ իրենց դուրս գալուն էր բավականացնելու։ Հիմա ամեն ինչ զրոյից է սկսել, գրեթե նույն ձևով խանութ է բացել, ինչ Ստեփանակերտում էր։ Ինչ եղել Արցախում, նույնը էստեղ է, այս պահին, այսինքն նույն ոճը, նույն ձևը, ստիլը, նույն դիզայնը, նույն մթնոլորտը շորերի, ամեն ինչը, այսինքն ոչ մի բան, մենք փոփոխություն չենք մտցրել մեր գործելա ոճի մեջ, ամենևին նույնն է։ Շրջափակման ժամանակ էլ հեշտ չէր գործարարի համար, նոր տեսականի չէր ներմուծվում, հովարային անջատումների ժամանակ նորմալ չէին աշխատում։ Ստեփանակերտում նրա երկու խանութներից մեկի փակման պատճառը հենց շրջափակումն էր դարձել, վերջին պատերազմից օրեր առաջ էլ նոր տուն էր գնել, ամեն ինչ թողել են Արցախում, այլ երկրներից աշխատանքի հրավերներ է ստացել, բայց նա խնդրել է հայրենիքում ապրել, հայրենիքից ավելի քան 300 կիլոմետր հեռավորության վրա։ Այստեղ էլ փորձեցիմ էլի նույն կարգին մնալ մայր Հայաստանում, կոտեպնվել, արմատներով սեղմել, մինչև աստով կգնանք նորից Արցախ։ Անի Աբաղյան, Էդիկ Մալաքյան, Կարեն Թադևոսյան, ABC Media։